Ժողովուրդ ջան, այսօր ուզում եմ ուրիշ բանի մասին խոսեմ։ Օրինակ, մենք մեզ ասում ենք Հայաստան։ Ռուսերը Սովետական Միության ժամանակվանից Армянская ССР, армяне։ Մենք մեզ ասում ենք հայեր, Հայաստան։ Վրացիներին ասում ենք վրացի, Վրաստան։ Իրենք մեզ ասում են Սումիխի, Սումխեթի Հայաստանը։ Իրենք իրենց կոչում են Ջորջիա, որտեղ մինչև Սովետական Միությունը մենք եղել ենք, իրար հետ շփվել ենք և մենք իրար ինչ-որ ձև называли друг друга։ Հիմա հետաքրքիր է, Ադրբեջանը, բացի Азербайджанский ССР-ից, մինչև այդ ինչ անուն ա կրել։ Կամ մենք ինչ ենք ասել, վրացիները իրենց ինչ են ասել, ինչ են ասել իրանցիները իրենց։ Իրանցիները իրենց ձևով մեզ ասում են։ Հետաքրքիր է, իրենք ինչպես են ասել, հույներն են մեզ իրենց ձևին ասում։ Հետաքրքիր է, էլի։ Կար Ադրբեջան, դե թող ասեն, էլի, իրենք իրենց ինչ են ասում, այ հիմա իրենք իրենց ինչ են ասում։ Այս Սովետական Միությունը չկա, իրանք դարձել են նույն Ադրբեջանը։ Իսկ վրացիները ուրիշ ձև իրենց ասում են։ Հետո մի հատ նայեք գեներով էլ, այդքան գենետիկի անալիզ են մարդկանց անում։ Հայ կոդը կա, հայ գենը կա։ Ադրբեջանցիներ չկա։ Այնտեղ իրանք նայում են, թալիշ են, էս են, էն են, լազգին են, հայ են, չգիտեմ, եվրեյ են։ Հայերն նայում են, մաքուր, հայ։ Հենց որ լավ, քիչ հետո մի հատ ուրիշ վիդեոեր կհանեմ, ավելի կարևոր։